Բարի ձեզ։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է, և մենք շարունակում ենք քննարկել մեր կրթությանը գիտությանը վերաբերող տարբեր խնդիրներ։ Այստեղ տաղավարում հյուրընկալել ենք Արտաշատիկ թիվ 1 հիմնական դպրոցի ուսուցչուհի արձակագիր Արմինե Գաբրելյանին։ Արմինե, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Գիտեք, այստեղ երևի մեր հեռուստատեսող քիշի, որ մեր տաղավարում հաղորդաշարի ընթացքում մի քանի անգամ քննարկել ենք կամավոր ուսուցիչների կամավոր ատեստավորման թե տված առավելությունները, հնարավորությունները և թե թերությունները, հա, բաց կողմերը, բայց դա արել ենք կրթության փորձագետների, ոլորտի պատասխանատուների հետ։ Դուք առաջինն եք, որ անցել եք հենց դրա միջով և ներսից գիտեք թե տված նոր հնարավորությունները և թե ինչ ասեմ, այն թերությունները, որոնք հարկաշտկել, որպեսզի ուսուցիչները այդպես ավելի ռիսկով գնան մասնակցելու այդ գործընթացին։ Իսկ անձամբ ձեր համար ո՞րն էր գլխավոր շարժառիթը, Արմինե, ինչու որոշեցիք մասնակցել և ինչ խոչընդոտներ հաղթահարեցիք։ Չեմ շղթի, առաջին շարժառիթը ատեստավորման քննությանը մասնակցելու բարձր աշխատավարձի հեռանկարն էր։ Թող ինձ ներեն իմ այն գործընկերները, որոնց կարծիքը ես չեմ կիսում, ովքեր գտնում են, որ կամավոր ատեստավորմամբ բարձրացվող աշխատավարձը նվաստացուցի չէ, այդ քննությունն ինքնին նսեմացնող է, եւ այլն, ես գտնում եմ, որ ուսուցչի ծանր աշխատանքի դիմաց տրված այդ չնչին վարձատրությունն ավելի նսեմացնող է, եւ պետք էր օգտվել առաջինիսկ հնարավորությունից։ Սակայն մասնակցելով քննությանը ես առերեսվեցի այլ խնդիրների, որոնք մի պահ մոռանալ տվին բուն նպատակը այդ քննությանը մասնակցելու։ Շատ հաճախ մենք չենք ընդունում, որ համալսարանական գիտելիքը, ակադեմիական գիտելիքը, որքան էլ որ բարձր մակարդակով է մատուցվում, որքան էլ որ մենք ջանասիրաբար ենք այն յուրացնում, ժամանակի ընթացքում մաշվում է և կարիք է լինում անընդհատ թարմացումների։ Այդ խնդիրը հատկապես ունեն հիմնական դպրոցի և ավագ դպրոցի ուսուցիչները, որովհետև առարկայի բազմաթիվ բաժիններ դուրս են մնում դասավանդման ծիրից և բնականաբար մոռացվում են, մաշվում են։ Եվ այդ մասնակցելով առաջին փուլին, իմիջայլոց ես երկու անգամ եմ մասնակցել և առաջին տարում… Ինչի երկու անգամ, Արմինե? Հիմա պատմեմ ընթացքը, ուրեմն առաջին անգամ, որ մասնակցեցի, տեսա, որ չլինելով դիմորդների հետ աշխատող կրկնուսույց և լինելով միայն հիմնական դպրոցի ուսուցիչ, ես չունեմ բազմաթիվ հմտություններ, որոնք ունեն ավագ դպրոցի, միջնակարգ դպրոցի ուսուցիչները, դիմորդ վերապատրաստող կրկնուսույցները, այսինքն չունեի թեստի հետ աշխատելու տեխնիկա, կարճ ժամանակ միջոցում հաշվել նշելու ունակություններ, ծուղակները անմիջապես մեկ հայացքով որսալու հմտություններ։ Իսկ ծուղակները շատ են, այո։ Եվ այս ամեն ինչի պատճառով կիսով չափ ձախողեցի թեստը, ինչու կիսով չափ, որովհետև անցա շեմը, անցողիկ շեմը հաղթահարեցի, բայց դրանով չբարձրացավ աշխատավարձը, չստացա հավելավճար։ Եվ չվհատվեցի, որոշեցի, փորձեցի ինքս ինձ համար հասկանալ, որքանով է այդ խնդրի լուծումը իրատեսական, արդյոք կարող եմ հաղթահարել նաև այդ մասը, այդ ինչպես որ նշեցի արդեն, այդ ուղակները, որ սալու կարողությունները հաշվել։ Այո, թասի բինգա։ Եվ համագործակցելով, չեմ թաքցնի, համագործակցելով իմ ավակ գործընկերների հետ, ովքեր մեծ հաջողություններ ունեին, արդեն հաջողությամբ հանձնել էին թեստը, ստացել էին իրենց այդքան ցանկալի հավելավճարները, համագործակցելով, այսինքն քննարկելով այդ ծուղակները, թերթելով այն ակադեմիական բարարանները, որոնք դասավանդման ընթացքում շատ հաճախ չենք էլ բացում, էլ եմ ասում, միջին դպրոցում դրանք գրեթե պետք էլ չեն գալիս, օրինակ Աճարյանի արմատական բարարան, Սուքյասյանի դարձվածաբանական բարարան, եւ այս ամենով հանդերձ արդեն լավ մարզավիճակով հաջորդ տարին ներկայացա քննության եւ ստացա այդքան ոչ ամենալավ ցուցանիշը։ 81.5, սա իհարկե ամենաբարձր ցուցանիշը չէ, բայց ինձ հնարավորություն տվեց գրեթե կրկնակի բարձրացնել աշխատավարձս։ Դե շնորհավորում եմ, Արմինե, բայց տեսեք, ես ճանաչում եմ մի ուսուցչուհու, հա, որ զբաղվում է, ոնց են ասում, այդ դիմորդների հետ, հա, կրկնուսույց, որպեսզի գնան կենսաբանության ուսուցչուհի, որ սրանք բոլորը գնում են և իրենց քննությունները շատ բարձր են ստանում բժշկականում, 19-20 միավոր են ստանում, ինքը այնքան վստահ էր, որ անցնելու է, և ձախողեց։ Եվ ձախողեց, և այդ դեպրեսիան, հա, այդ ստրեսը, որ ինքը նաև հեղինակության խնդիր է, առհասարակ ամիսներ շարունակ թողեց ուղակի դպրոցը, այսինքն կա այդ հոգեբանական կողմը, որպեսի որովհետև խանգարող որպես հանգամանք, որ ուսուցիչների ավելի լայն, հա, այդպես ավելի մեծ թվով գնան, և մինչև հիմա մի 1200 թե 1300 ուսուցիչ են մասնակցել։
Հանգարող հանգամանք է նաև կարծում եմ հակառակ սպառնալիքը։ Եթե դա միտված է միայն ու միայն աշխատավարձի բարձրացմանը, ապա պիտի սպառնալիք իր մեջ չպարունակի, որ չհաղթահարելու դեպքում ուսուցիչը պիտի եկող տարի պարտադիր վերաատեստավորվի, չվերաատեստավորվելու դեպքում էլ արդեն կանգնում է աշխատանքը կորցնելու վտանգի առաջ։ Այս սա է, որ շատ ուսուցիչների հետ է պահում։ Եթե լիներ միայն ու միայն աշխատավարձի բարձրացում, իր մեջ պարունակեր միայն խրախուսանք, ապա կարծում եմ շատ ուսուցիչ ուսուցիչներ կմասնակցեին։ Եվ թեկուզ եւ չհասնելով այդ շեմին, անցողիկ շեմին կամ բարձրացվող շեմին, այնուամենայնիվ եւս մեկ անգամ կդիմեին։ Կարծում եմ այդ խանգարող հանգամանքը նաեւ այդ սպառնալիքը, որ այո, եթե բանի հարց կա էլի, մի քիչ հեղինակության հարց կա, հիմա պատկերացեք ինքը մի հատ գյուղում հեղինակությունը, հա, այդպես ինքը 30 տարի։ Եվ բանը սիրում են եւ հաջողության են հասել այդ կոնկրետ այդ առարկայի իմաստության, հա, իմաստով, եւ ինքը իր մեջ ունի տարակուս, արդյոք արժե գնալ եւ ինքը այդպես հանկարծ ու կտրվի եւ այդ իր հեղինակությունը գյուղում, չգիտեմ, հա, պատկերացնում եք, ես հոգեբանական խտրել, դուք շատ ճիշտ եք, առաջին փուլում, այո, անպայման, որևէ մեկը չի կասկածում, որ պետք է որոշ կերպով, հա, ինչ որ եղանակով ճշտել, պարզել, թե որ ուսուցիչն է, որ արժե բավելի բարձր ստանա, որն է, որ պիտի չաշխատի դպրոցում, բայց այդպես ոչ էս առաջի փուլում, հա, ես կարծում եմ, որ պիտի նախ առաջին փուլը գոնե լինի միայն ու միայն փորձնական շրջան կամ լավ, Արմինե, կարող եք կոնկրետ բաներ ասել, թե ասենք ձեր քննություն հանձնելու այդ շրջան ընթացքում նկատած, հա, որ տեսել եք, որ սա ճիշտ չի, իմ աշխունի սա թողնել հարցաշարում կամ թեստի մեջ։ Իհարկե եղան տարակուսանք, նաև ինձ մոտ եղավ տարակուսանք, որ օրինակ այս բառը պետք չէր ինձ դասավանդման ընթացքում պետք չի գալիս, ինչ պարտադիր էր իմանալ, բայց հետո հասկացա, որ դրանից վնաս էլ չկա, եթե նույնիսկ պարապեմ եւ թեկուզ սովորեմ մի բան, որը չեմ կիրառելու դասավանդման ընթացքում, այնուամենայնիվ այդ ամբողջ համապարփակ իսկ մեր լեզուն շատ խորը, ծանր, մեծ շերտեր ունեցող հրաշալի լեզու է, չէ՞, եւ ինչքան շատ էս բացվում, ինչքան շատ ես տեսնում, բանի բակունցի ասած, այնքան շքեղանում են այդ գույները, մինան որ տանում էր գորգը լվանալու, ասում այնքան շքեղանում են, եւ ինչքան բացվում էր այդ լեզուն, իմ արջև այնքան շքեղանում է, եւ չեմ կարծում, որ ինչ որ մի բան սովորել եմ անիմաստ էր, պետք չէր այդ բառի բացատրությունը կամ ստուգաբանությունը, այնուամենայնիվ ինչ որ միտեղ պետք է գալ ու ինչ որ դուր սովորածի շնորհիվ կարող եք ասել, որ հիմա դուք ավելի լավ ուսուցիչ եք, քան միջև ատեստավորում։ Պատկերացրեք, այո, կարող եմ ասել, որովհետեւ այդ դասա այդ բարձր արդեն միավորից հետո փոխվեց նաև իմ դասավանդման որակը։ Ես հասկացա, որ ավելի ինքնավստահ եմ, ավելի համարձակ եմ։ Ճիշտ է, 17 տարի շարունակ դպրոցում ամեն օր գրեթե նախապատրաստված եմ մտել դպրոց, բայց ոչ այն մեծ չափերի չափականակի, որ հիմա ունեմ արդեն այդ հնարավորությունը։ Հարմն է, բայց երևի համաձայն եք, որ այս կամավորը ատեստավորումը, հա, առաջին հերթին, ոչ թե առաջին հերթին, հիմնականում առարկայի իմացությունն է։ Այո։ Դուք չեք ճանաչում արդյոք ձեր դպրոցում, հա, ուսուցիչ կամ ուսուցչուհի, որը առարկան շատ լավ գիտի, բայց չունի մատուցման մեթոդիկա, չի կարողանում իր իմացածը մատուցել եւ դրա փոխարեն կարողանալ մի քիչ ավելի պակաս իմացությունների տեր ուսուցիչ, բայց հրաշալի կարողանա, հա, դա յուրացնել տալ երեխաներին այդ մեթոդոլոգիային ավելի լավ դիտապետի։ Այս դեպքում էլ կարծես թե մի քիչ անարդար չի ստացվում արդյոք։ Ես այո, համաձայն եմ այն գործընկերներից հետ, որ կարծում են մեկ թեստով հնարավոր չէ որոշել ուսուցչի դասավանդման արդյունավետությունը, մասնագիտական որակը եւ այլն, բայց քանի որ դա միակ հնարավոր, իհարկե կա նաեւ դրանք ստուգող մեկ այլ քննություն, այդ տարակարգը, որ ինքնին նաև քննություն է, ավելի համապարփակ, ավելի երկար ժամանակ էս նախապատրաստվում տարակարգի համար։ Ես շատ առաջներում ես էլ այդ կարծիքին, որ ավելավ է իմանա քիչ, բայց կարողանա մատուցել, բայց հիմա համոզված եմ, որ ինչքան շատ գիտի, այնքան շատ էլ կարողանում է փոխանցել, ասենք կարծես թե երևեփում է մեջդ այդ գիտելիքը, դա համարում եք ուղի համատական։ Այո, բայց ես ունեցել եմ ուսուցիչներ, ես շատ իմացել եմ, ես տեսել եմ, որ մարդը գիտի առարկան, շատ լավ տիրապետում է, բայց ինչ ասեմ, այտենց մի քիչ համեստ մարդեր, դե խորթային տարիներ, բան, այտենց գլխի վրա ֆրֆրում էին աշակերտը, նա չէր կարողանում նույնիսկ դասանին տիրապետել, որպեսզի իմացածի, ինչ ասեմ, 5-ին տոկոսը կարողանա մատուցել երեխեքին։ Եվ դրա փոխարեն տեսել եմ նույն առարկայի
նույն առարկայի մեկ այլ ուսուցչի, որ չասեմ թե վատ գիտեր, բայց շատ ավելի պակաս գիտեր։ Շատ հա, ուսուցչությունը ինքնին ենթադրում է նաև այդ ստեղծագործական ջիղ, կազմակերպչական ջիղ, միայն ու միայն իհարկե գիտելիքը չի։ Այո, ես որ ասում եմ չէ դիրապետում, ես չեմ ասում թե միայն խստությամբ պիտի դիրապետես։ Այն մյուսը, որ ավելի պակաս գիտեր, ավելի գրավիչ էր ներկայացնում եւ երեխաներին ուշադրությունը ավելի այդպես կոնկրետ էր գրավում, որպեսզի չեն ու չարություն անեն եւ նստեն ու լսեն։ Իրականում այդ խնդիրները շատ ավելի արմատական են։ Եթե խոսենք այդ դասարան պահելու դասավանդման մեթոդիկայի բանի, մենք ավելի շատ խնդիրների ենք առնչվում։ Տեսեք, հատկապես ծանր մեծ դպրոցներում գրեթե նույն խնդիրը կա։ 30-35 հոգանոց դասարանում 45 րոպե պիտի բոլոր 35 երեխաներին կարողանաս հետաքրքրել, ներգրավել այդ ստեղծագործական պրոցեսի մեջ։ Իսկ այսօրվա ուսուցանման մեթոդիկան պահանջում է ոչ թե ես ասեմ դու լսիր, ես ասեմ դու կրկնիր, այլ գործընկեր պիտի լինեն ուսուցիչն ու աշակերտը եւ միասին, այո, միասին ստանան տվյալ հարցի պատասխանը։ Այս առումով պատկերացրեք, շատ ավելի դժվար է, բարդ է։ Իհարկե, ուսուցչի գերլարված ճիքերի շնորհիվ հնարավոր է ստացվում է 45 րոպեում այդ 35-ին էլ ներգրավել, բայց դա ահավոր ճիքեր է պահանջում ուսուցչից։ Եվ եթե այս վիճակը մի քիչ մեղմ լիներ, չլիներ 35 հոգանոց, այլ գոնե 20 հոգանոց, ապա ուսուցիչն ու աշակերտը շատ ավելի իրենց այդ համագործակցությունը շատ ավելի նպաստավոր կլիներ եւ քաղցր պատուղները աշխատանքի ավելի հեշտ կլիներ վայելելը։ Այսինքն դու կողմ եք, որպեսզի դասարանում հա աշակերտների շատ ավելի նվազ լինի։ Անպայման։ Սա շատ կարևոր է 50%-ով, 35-ից 20-ը, հա։ Այո, այո, սա արմատական լուծում կլիներ այդ այն խնդիրներին, որը քիչ առաջ նաեւ դուք թվարկեցիք։ Այդ դասարան հավաքելու, դասարան փոխելու աշակերտների։ Արմեն, այդ դրասած թվերը, հա, դասարանում աշակերտների քանակի առնչվում են կոնկրետ առնչվում են իմեստեղ գրած հաջորդ հարցին։ Տեսեք, ուրեմն ուսուցիչների պակասը սկզբում մարզերում էր, հեռավոր շրջաններում եւ մի քանի այդպես ոչ պետական ընկերություններ, ասենք ինչպես Դասավանդիր Հայաստանը կամ հայկրթական ընկերությունը փորձում էին այդ հա իրենց միջոցներով, իրենց խրախուսանքի եղանակներով այդեղ ուսուցիչներ ու հիմա էլ փորձում են, բայց այդ ինչ ասեմ, աղետ արդեն մայրաքաղաքում է նույնիսկ զգացվում եւ ես անընդհատ հանդիպում եմ, հա, նաեւ մայրաքաղաքի դպրոցներում ուսուցիչների թափուր տեղեր։ Ինչպիսին է իրավիճակը ձեզ մոտ Արտաշատում։ Գիտեք, հիմա դուք իսկապես ասենք բաներ կա, որ 35-ը իսկապես շատ է։ Այո, այն է դեռահասության։ Նույնիսկ մեկ ակադեմիական ժամի ընթացքում, ասենք, ելուրմած 45 րոպեի ընթացքում փորձել հասնել յուրաքանչյուրի հետ անատական ինչ որ այդ գրեթե անհնար է, բայց եթե մենք կրճատում ենք աշակերտների քանակը դասարաններում, մենք նոր ուսուցիչների կարիք ենք ունենալու, որտեղից ենք մեր, ինչպիսին է Արտաշատի դպրոցում, ձեր դպրոցում այդ իրավիճակը եւ որտեղից ենք մենք գտնելու, հա, այդ ուսուցչական համայնքը համալրելու, երբ որ մանկավարժականում բաժիններ են վրա փակում։ Դե դա արդեն կլիներ եւս մեկ գրավիչ գործոն, քիչ աշակերտով դասարանը, գրավիչ գործոն եւ երիտասարդներ գուցե ավելի շատ կմտնեին դպրոց։ Ես չգիտեմ մեր դպրոցում, օրինակ, վարչական թվերի չեմ տիրապետում, համենայն դեպս կարծում եմ չունենք ուսուցչի խնդիր, բայց ունենք ղեր հագեցած դասարաններ։ Պատկերացրեք, բոլոր դասարաններում է գրեթե այդ նույն հագեցած թիվը, 30 եւ 35 ու ամեն մի 4, ասենք 8-րդ ունենք, 4-9-րդ ունենք ու բոլորը գերհագեցած ծանր դասարաններ են։ Եվ եթե ավելի թեթևանար դասարան, դա եւս կլիներ եւս մեկ գրավիչ գործոն, որ գուցե եւ երիտասարդներին մղեր։ Այդ ատեստավորման գործընթացի ինքնին, եթե բարելավի, շատ շտկվեն շատ ու շատ թերություններ, սա եւս մեկ գործոն է, որ կարելի է երիտասարդների, գուցե եւ երիտասարդներին գրավիչ դարձնի ուսուցչի մասնագիտությունը։ Դուք որ ասում եք, Արմինե, որ լրացուցիչ է, այդպես հասկայական գիտելիք եք, հա, այդպես փորձել լրացնել նոր բարել, նոր գնալ, դա արել եք այդ վերապատրաստման եղանակով, որ պետությունը կազմակերպում է, թե այդպես ինքնուս ձևով ինքները ձեզ համար է։ Չէ, պետությունը գիտեմ, որ անում էր նման բան, բայց անում էր կտրվածների համար, շեմը չհաղթահարածների համար, այսինքն դա ինձ չէր վերաբերում։ Եթե ես դեռ չեմ հանձնել քննություն, հա, ես լավ տեղյակ չեմ, եթե ես չեմ հանձնել դեռ, հա, չեմ փորձել ատեստավորում անցնել, չեմ կարող մասնակցել, այո, չեք կարող, նույնիսկ չեք կարող մասնակցել, եթե անցել եք ու շեմն եք հաղթահարել, 60-69% շեմ։ Չէ, նախորդ, եթե ես կասկած ունեմ, որ կարող եմ հաղթահարել, թե չէ, փորձում եմ գնալ։ Չկան, չէ, վերապատրաստումները միայն
անում միայն հանձնած եւ դա է սխալը կարծում եմ, որտեղ այդպես մարդը այդպես ամեն մեկը չի որ ձեզպես կնստի ու ինքնուրույն ինքնուրույն եւ կան էլ հարցնում են անընդհատ այդ ուսուցչական բազմաթիվ Facebook-յան խմբեր, տեսնում եմ որ սկսնակ ուսուցիչներն ուզում են մասնակցել, բայց չգիտեն որտեղից սկսել եւ հենց իրենք հարցեր են ուղում, ինչից սկսեմ, որտեղից պարապեմ, ինչ անեմ եւ ես երբեմն տալիս եմ իմ բարի խորհուրդը, որ անպայման իհարկե մասնակցեք, բայց մասնակցեք լավ մարզավիճակում, որոշ այդ տեղեկատու շտեմարանները, թեկուզ դիմորդների այդ բարարանները եւ այդ թեստավորման կենտրոնը, թեստավորման կենտրոնը տվել էր նաեւ գրականության ցանկ, որտեղից կարելի է օգտվել, որ գրքերն են համարվում կենսունակ եւ այլն։ Եվ հնարավոր է, ուզում եմ ասել, թե դասագրքերով, թե իրենց տված գրականության ցանկով հասնել բավարար արդյունքի։ Լավ, արմնե, մի ուրիշ բան եմ ուզում գալ խնդրի թեմայի։ Դուք լեզու գրականություն եք դասավանդում, արձակագիր եք, ձեզ արդյոք բավարարում է այն բովանդակությունը, որը մատուցում եք երեխաներին այն մեթոդական ձեռնարկներում, հա, եղած օրինակները, կամ չգիտե թե ինչ որ որպես գրող, իմպրովիզով, նաև լրացուցիչ ինչ որ բաներ եք տալիս, որպեսզի թերի չմնա, դասագրքերի բովանդակությունը ձեզ այսօր դասավանդող գրողին բավարարում է թե չէ։ Սրա մասին շատ հետաքրքիր է, ես եւ իմ գործընկերները երբ խոսում ենք, բոլորիս կարծիքները նույնը չի, միանշանակ չի, ամեն մեկս մեր սուբյեկտիվ ընկալումներով, մեկը դժգոհում է, մեկը բողոքում է, մեկը գովում է, ասում է որ շատ լավ նյութ է, ամեն մեկս էլ փորձում ենք մեր պատկերացրածի, մեր ստեղծագործական մղումներով, մեր համապատասխան գիտելիքներով եւ աշխատեցնելու երեխային աշխատեցնելու մեր մեթոդիկայով փորձում ենք հասնել արդյունքի եւ ասել որ գիրքը միանշանակ լավն է, դասագիրքը միանշանակ վատն է, չենք կարող, ինչ խոսք, բաժիններ կան գրականության հատկապես, դասագրքում բաժիններ կան, որ շատ ավելի ծանր են մատուցվում աշակերտին, կարելի էր մի քիչ ավելի թեթևացնել, ինչի՞ չեմ ասի, լեզվի, հայոց լեզվի եւ ավելի պարզ են եւ ավելի օրինակները եւ տնային աշխատանքի վարժությունները բավականին հեշտ տանում է դասագիրքը եւ երեխային եւ աշակերտին եւ երեխային եւ ուսուցչին։ Իսկ գրականության պարագայում մենք կարողանում ենք եւ այս արդի ստեղծագործողների հետ զուգահեռներ անցկացնել, նույնիսկ երեխաներին, երբ նախապես հանձնարարած ես լինում կարդան, կարողանում են գտնել այդ նմանությունը, նախապես ենթադրենք պիտի անցնենք Այրին, Այրին պատմվածքը, Գրիգոր Զոհրապի, այստեղ երբ որ պրպտում փնտրում ես մեր ստեղծագործողների մեջ, նախապես հանձնարարում ես, կարդում են, արդեն իրենք գլխի են ընկնում ինչ զուգահեռ պիտի անցկացնի հեղինակ ուսուցիչը։ Մի խոսքով արձակագիր լինելը եւ օգնում է եւ չի օգնում այս պարագայում եւ կարող է օգտակար լինել եւ ոչ այնքան պարտադիր չի որ բոլոր ուսուցիչները լինեն արձակագիր կամ չէ, չեմ ասում պարտադիր, ես էլ ուզում ասել որ նա չի որ միանշանակ օգնում է կամ խանգարում է։ Արմնե, երկուս էլ գիտենք որ Արարատի մարզը, հա, Արցախից ամենաշատ բռնագաղթված մեր հայրենակիցներին ընդունած երկրամասնը մեր հանրապետությունում, ինչպիսին է ձեր դպրոցում, հա, կան արդյոք Արցախից բռնագաղթված ուսուցիչներ, աշակերտներ, որտեղ ես գիտեմ, որ ուսուցիչները գոնե լրացրեցին որոշ չափով պակասը, այո, այդ խնդիրը շատ ավելի սրված կլիներ, եւ աշակերտներ կան նույնպես գուցե 35-ի մեջ արդեն կան, եւ առհասարակ ո՞նց է գնահատում, ինչպես է ընթանում այդ ինտեգրման այս բան, բարդ է արդյոք, բարձյոք թե նորմալ չի ասի բարդ է, ոչ մի բարդության էլ չենք, մենք ամենայն դեպս չենք առնչվել, ինչ չգիտեմ երեխաների, այո, իհարկե կա, եւ ուսուցիչներ եւ աշակերտներ, ուսուցիչ առայժմ մեկն ունենք, կարծում հետո էլի կլինեն աշակերտներն էլ, իրենց չգիտեմ իրենց կողմից, բայց ամենայն դեպս եւ երեխաներն են շատ ջերմ ընդունում եւ մենք ենք շատ արագ ներգրավեցինք երեխաներին այդ դաս նոր իրենց դպրոցի դասընթացի մեջ, եւ կարծում եմ որ չունենք խնդիրներ այդ առումով գոնե։ Արմենը ասացինք, խոսեցինք այն մասին, թե օգնում թե խանգարում է արձակագիր լինելը, հա, ուսուցչանը, իսկ հակառակի մասին եկեք մի քիչ խոսենք։ Եվ արդյոք հայոց լեզվի գրականության հետ ամենօրյա շփումը օգնում է, որպեսզի նոր ներշնչանքի աղբյուր է դառնում, թե պարզապես, հա, այնքան է հոգնեցնում, որ նույնիսկ չէ, ինչ ես չեմ պատկերացնում, էլի ամեն օր, հա, խոսել, հա, լեզվից, գրականությունից եւ գալ տան նստել եւ շարունակել, դա դրական ազդակ է, թե հոգնեցնող ամեն ինչ։ Այդ դա իմ կարծիքով դրական ազդակ է։ Ուզում եք ինչ խոսեք այդ մասին։ Այս ավելի է օգնում հայոց լեզվի եւ գրականության ուսուցիչ լինելը, արձակագրին ավելի է օգնում,
թե տեքստերի քերականական շարահյուսական դասավորման մեջ, թե ամեն օր առնչվել Բակունցի, Գուրգեն Մահարու, Վահան Թոթովենցի, Էրնեստ Հեմինգուեյի ենք անցնում 8-րդ դասարան, ամեն օր առնչվել այդ մեծություններին, բնականաբար ներշնչանքնել է լավ լինում, նրանց տված ազդեցությունները էլ ավելի լավ է լինում, և կարողանում է արձակագիրը ինչ որտեղ նաև ներշնչվել ամենօրյա այդ շփումից. Իհարկե, իսկ լեզվական առումով եւս հայերեն ժամանակը ուսուցիչն զբաղվում։ Դե ժամանակը իհարկե շատ քիչ է ուսուցիչը, որովհետեւ շատ-շատ է աշխատում։ Եվ եթե տանն էլ ես ունեմ նաեւ տանը երկու դպրոցական երեխա, նրանց հետ էլ այդ ամենօրյա աշխատանքը, արդեն այդ արձակագրությունը բնականաբար ավելի քիչ ժամանակ է մնում։ Դպրոցն ավելի շատ է տանում, դպրոցն ավելի շատ է մեր մեջ։ Լավ, Արմինե, հիմա բանը եկեք վերջացնենք մեր այսօրվա հաղորդումը մի հարցով։ Եթե ձեզ հնարավորություն տրել, առաջի հերթին ինչ կփոխեք մեր դպրոցական հանրակրթության մեջ, ինչեր կան, որ խանգարում են, որպեսզի ավելի բարձր մակարդակ ունենանք հանրակրթության և, ինչ ասեմ, այդպես դպրոցը ավարտող ավելի որակյալ շրջանավարտներ։ Մեկը ես արդեն նշեցի, այդ գերհագեցած ծանրաբեռնվածությունը, մյուսը ավելի շատ երևի դպրոցից դրսի խնդիր է, ավելի շատ երևի ծնողական համայնքի խնդիրն է, որ ծնողները պահանջում են միշտ ծնողի միակ պահանջը շատ հաճախ ուսուցչից թվանշանն է, գնահատականել անգամ չասեմ, որովհետև գնահատական բառը ավելի լայն խոր իմաստ ունի, չէ՞, իրենք ուզում են թվանշան տեսնել, բարձր թվանշան, և այո, և խորամուխ չեն լինում այդ 8-ի կամ 9-ի տակ, արդյոք կա համապատասխան գիտելիք, արդյոք ուսուցիչը կարողացավ սերմանել իր առարկայի, իր գիտելիքի, իր գիտության նկատմամբ, թե ոչ, ինքը տեսնի բարձր միավորը և բավարարված է զգում իրեն, և շատ հաճախ այս մրցավազքը, գնահատականի թվանշանի մրցավազքը խանգարում է, խոչընդոտում է թե աշակերտին և թե ուսուցչին, եթե այս արհեստական խոչընդոտները վերանան և ուսուցիչն ու աշակերտը մնան դեմ առ դեմ առանց այդ արհեստական խոչընդոտների, առանց այդ ճնշող խոչընդոտների, ապա հավատացնում եմ, որ համագործակցությունը, էլի եմ ասում, ուսուցիչ և աշակերտի համագործակցությունը շատ ավելի լավ կլինի։ Եվ կարծում եմ նաև խանգարող հանգամանք է տղամարդ ուսուցիչների բացակայությունը դպրոցում։ Նույնիսկ մենք ուսուցիչներով, ուսուցչուհիներով երբեմն խոսում ենք, ասում ենք, որ ավելի համաձայն ենք մեզանից ավելավճար տան, միայն թե տղամարդ ուսուցիչների ներկայությունն ապահովեն դպրոցում։ Սա ևս կարծում եմ դրական կանրադառնա այդ դեռահաս երեխայի ձևավորման դաստիարակության գործում, և ավելի կհեշտացնի նաև ուսուցչուհիների դերը, որովհետև այդ դաստիարակությունը միայն չի մնա ուսուցչուհի կին ուսուցիչների ուսերին, տղամարդն էլ իր ներկայությամբ կարողանա բնականաբար դրական ազդել։ Եթե այս արհեստածին խոչընդոտները, այս արհեստածին արգելքները վերանան, ապա կունենանք էլ ավելի բարձր մակարդակով ուսուցում, և աշակերտը կավարտի ավելի դաստիարակված, ավելի մեծ գիտելիքի պաշարով, և ուսուցիչը գոհ կմնա իր աշխատանքից։ Արմինե, չեմ կարող չարձագանքել, ձեր ասացիք, որ գնահատականը, հա, ավելի շուտ թվանշանը, բայց չէ, որ որոշ դասարաններում արդեն իսկ թվանշան չկա, դրա փոխարեն, հա, բնութագիր է տալիս, առնչվել եք դրան, թե ինձ ծանոթ չի, դա կարծեմ երկրորդ դասարանում է, ես էլի մի քանի դասարաններ կան բացի երկրորդից, կարծեմ հենց այս տարի այդ նոր չափորոշ չային դասարաններ չունեմ, ոչ երկրորդ, ոչ 5-րդ, ոչ 7-րդ, բայց ճիշտ եք համարում, թե հա, ճիշտ ասած, չեմ առնչվել, չեմ կարող դրական եւ բացասական կողմ մերն ասել, լսում եմ գանգատներ, որ երկար էլի եւս մեկ անգամ երկարացնում է ուսուցչի աշխատանքը, դե յուրաքանչյուր աշակերտի համար նստել եւ բնութագիր գրել, լրացնել, ֆիզիկական աշխատանք է, փոխարեն դրույքաչափն է նրանց բանանում, հա, այո, այո, նրանց դրույքաչափը մի քիչ բարձրացնում, ինձ ավելի շատ անհանգստացնում է կոփի թեստի բան, որ ընդդեղից պիտի, այո, այդպես բազմացնեն տանեն տան բոլորին, այտենց բացի այդ կարող ես դու շատ լավ բնութագիր տալ, որից հա ծնողը ոչ մի գաղափար չկազմի, ուղղակի գլուխ չանի, թե ինչ է նշան, ամեն ծնող չի, որ այդպես կհասկանա ընդհանրեն, թե կոնկրետ առարկայի յուրացման, այս առարկայի յուրացման, որ հա, որտեղ է դժվարությունը կո զավակի, կո երեխայի։
Այո, կան, իհարկե, մեր դպրոցը հանրակրթական դպրոցը ունի բազմաթիվ խնդիրներ, եւ եթե տարվի համապարփակ աշխատանք այդ խնդիրները լուծելու, դա միայն նախարարության խնդիրը չէ, միայն ուսուցչինը չէ, եւ ուսուցչի, եւ նախարարության, եւ ծնողների, եւ աշակերտների, այսինքն համապարփակ փոփոխությունների ենթակա է, եւ միայն այդ դեպքում այդ բոլոր փոփոխություններից հետո եթե հասնենք գերազանց արդյունքի, ապա դա կլինի գերազանց, որտեղ հանրակրթությունը պաշտպանությունը երևի ինձ համար այն դեպքում ես այդպես եմ կարծում, որ պաշտպանությունը հավասար համազոր ինստիտուտ է եւ չի կարելի արտահայտել։ Մեր ամտը, այո, պաշտպանության նախարարություն բառը չի ուզում ասել։ Այո, մեզ համար ռազմավարական նշանակություն ունեցող բան է հանրակրթությունը։ Այո, համաձայն եմ Արմինե, բայց այսպես եկեք վերջացնենք 18 տարի է դպրոցում դասավանդում եք։ Եթե այսօր լինեիք դպրոցի շրջանավարտ, նորից կգնայիք մանկավարժական համալսարան։ Այո։ Հաստատ։ Այո։ Արմինե, շնորհակալ եմ մեր ժամանակը սպառվել է հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ մենք շարունակենք տաղավարի եթերում քննարկել մեր կրթության գիտության խնդիրները ամենատարբեր դիտանկյուններից։